Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հերկինս ես Սուրբ եկեցի անուն քո եկեցե արքայություն քո եկեցին գամ քո որպես հերկինս եւ հերկրի հսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարդիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզ ի փորձություն այլ փրկյազ մեզի չարե Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս ամեն իմաստություն հոր Հիսուս տուր մեզ իմաստություն բարին խորհել խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ եւ չար խորհուրդներից խոսքերից ու գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս նստեք սիրելիներ բարի եկեք թող Տեր օրհնի բոլորիս իր խաղաղության մեջ պահի Երկու շաբաթվա ընդհատում ունեցանք, բայց փառք Տիրոջ, որ կարողացանք նորից հավաքվել եւ այսօր սկսում ենք Տիմոթեոս Առաքյալին ուղղված երկրորդ նամակի երկրորդ գլուխը, առաջին 7 համարները պիտի սերտենք, տեսնելու համար, թե ինչքան կարեւոր է, որպեսզի մարդը, ինչպես մարզիկը, այնպես էլ քրիստոնյան իր հոգեվոր վիճակի մեջ մնա, իր հոգեվոր մարզանքներն անի եւ կտեսնենք 3 օրինակներ է բերելու Պողոս Առաքյալը այս փոքրիկ հատվածի մեջ, որ զինվորը ոնց է հաճելում հրամանատարին, ոնց է զինվորը փորձում կարգ ու կանոնի մեջ հաղթարել եւ նաեւ հողագործի օրենքը ոնց է սպասում պտուղներ քաղելու, որպեսզի ուրախանա։ Մենք անցյալ անգամ տեսանք, որ խորհուրդները տվեց, վերջում ասում է, որ շատ եղբայրներ լքեցին ինձ մենակ թողեցին։ Սա նրա համար է, որ յուրաքանչյուր քրիստոնյա ինքը իմանա, որ իր կյանքում շատ մարդիկ պիտի գան ու պիտի գնան։ Մեկը վաղ, մեկը ուշ, մեկը պիտի դավաճանի, մեկը պիտի մոռանա, բայց նաև այսօրվա առաջին համարի մեջ ասում է, բայց դու զորացիր Հիսուս Քրիստոսով հիշեցնելու համար, որ յուրաքանչյուր մարդ ամենալավ ընկերը, բարեկամը, անդավաճան, միակը որ կա, դա Հիսուս Քրիստոսն է, որ ինչ էլ որ լինի, ով էլ որ մեր կողքը լինի կամ չլինի, Հիսուս Քրիստոս մեր կողքն է։ Մենք միայնակ չենք, ինչպես որ Հիսուս ինքն է ասում, գնացեք բոլոր մարդկանց ասացեք, որ իրենց հետ եմ իրենց ամբողջ կյանքի ընթացքում մինչև աշխարհի վախճան, այսինքն մինչև մեր ֆիզիկական մահի ավարտ, կյանքի ավարտը եւ դրանից հետո մինչև Հիսուսի գալուստը հավիտենության մեջ Հիսուս միշտ մեզ հետ պիտի լինի, որ չեն կարող որ ոչ մեր ընտանիքի անդամներ, ոչ ընկերներ, ոչ բարեկամներ լինել։ Անցնենք այսօրվա սերտողության, երկրորդ գլխի առաջին համարը։ Եվ դու որդյակ իմ, զորացիր Քրիստոս Հիսուսի շնորհով։ Ինչ է սա նշանակում։ Զորացիր Հիսուս Քրիստոսի շնորհով։ Արդեն ասացինք, որ Հիսուս Պողոս Առաքյալը նկարագրեց, թե ինչպես աշակերտներից շատերը հեռացան, ուրացան Պողոս Առաքյալին։ Տեսեք սիրելիներ, նախ քանի որ զինվորականության օրինակով է Պողոս Առաքյալը բերելու, ուրեմն մենք էլ պիտի իմանանք, որ յուրաքանչյուր քրիստոնյա ինքը Հիսուսի զինվորն է։ Երբ որ մենք մկրտվում ենք, մկրտության մենք ինչ ենք անում, զինվորագրվում ենք Հիսուս Քրիստոսի բանակին։ Ինչպես որ երթման արարողություն ենք ասում, ես խոստանում եմ անձնաբար ծառայել Հայաստանի Հանրապետության այսպես, այնպես էլ մկրտությունից առաջ ինչ ենք ասում, հավատում ենք ամենասուրբ երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, Գաբրիել Աբետումին, Քրիստոսի ծնունդին, մկրտությանը, չարչարանքներին, խաչելուց, մեր հավատն ենք խոստովանում եւ խոստանում ենք հավատքի, հույսի, սիրո կյանքով հասնել հավիտենական կյանքին։ Եվ քանի որ մենք զինվոր ենք եւ այդ զինվորությունն էլ կոչված ենք, կանչված ենք այն զինվորականության մեջ, ուրեմն նաև մենք էլ այդ զինվորականության զորությունը պիտի ունենանք մեր կյանքի մեջ։ Ուրեմն յուրաքանչյուր մարդ ինքը նախ պետք է հասկանա, որ նաև ինքը մենակ չի կարող այդ զորության մեջ լինել, չէ՞, մենք ինչքան էլ ֆիզիկապես ուժեղ լինես, մենք շատ շուտ հոգեպես կոտրվում ենք, չէ՞։ Ուրեմն մենք պետք է նաև հասկանանք, որ այդ զորությունը, զինվորական այդ զորությունը, քաջությունը մենք Քրիստոսից ենք ստանում։ Դրա համար ասում է Հիսուս Քրիստոսով զորացիր, այսինքն ինչ էլ որ քո մարդկային կարողությունները քեզ հնարավորություն տան հաղթահարելու դժվարություններ, փորձություններ, բայց առանց Քրիստոսի դու չես կարող այդ նեղությունները հաղթահարել։ Օրինակ, հիվանդության մեջ մարդը կարող է միայն բժիշկների եւ իր ուժով հաղթահարել, ոչ, միայն Հիսուս Քրիստոսի զորությամբ շնորհով դու կարող ես հաղթահարել։ Ուրեմն առանց խտրականության, ծեր եւ հիվանդ յուրաքանչյուր մարդ հրավիրված է այդ զինվորականության մեջ լինելու համար։ Ուրեմն մեծագույն պատգամն է նաև այստեղ տալիս Պողոս Առաքյալը, որ զորացիր, սա ոչ թե առաջադրանք է մարդուն տրված, խնդրանք, այլ հրամայական է,
զորացիր, կարճ կոնկրետ, պիտի դու զորանաս, որովհետև այս զորության մեջ է, որ մարդը կարող է հաղթարել ամեն բան։ Ուրեմն հաստատուն մնալով այս հավատքի մեջ, մենք կարող ենք նաև հասկանալ մեր կյանքի անցողիկությունը։ Յուրաքանչյուր մարդ ինչքան էլ որ մենք քրիստոնյա լինելով գիտակցաբար հավատում ենք, բայց մեր մեջ երբեմն մարդկային տկարություններ կան, որ սկսում ենք, չէ՞, կասկածել, թուրն բռնում ունենալ, երբեմն հուսահատվել։ Սա մարդկային է։ Տեսեք, Հիսուս օրինակը, երբ որ ինքը աղոթում էր Գեթսեմանի այգում, ինչ ասաց. «Հայր, եթե կարող ես այս բաժակը ինձանից հեռացրու, բայց մե թող քո կամքը լինի»։ Սա Հիսուսի աստվածությունից բացի նաև իր մարդկային կողմը ցույց տվեց, որ յուրաքանչյուր մարդ ինչ փորձություն որ հանդեպի, վերջին բառը միշտ պիտի ասի, որ քո կամքը լինի։ Դրա համար մենք զորանում ենք Քրիստոսով, որ կարողանանք Տիրոջ կամքը կատարել։ Ուրեմն այսօր յուրաքանչյուր մարդու կյանքի մեջ կարևոր է զորություն, այս զորության զգացողությունը։ Ինչու սիրելին, որտեվ զորությունը հոգևոր է, այսինքն ֆիզիկական զորության մասին չէ, հոգևոր եւ հոգևոր զորությունից։ Տեսեք, հիշում եք Պողոս Արաքյալն ասում էր, ես մարմնիս մեջ ցավ ունեի, որ փշի պես ծակում էր, 3 անգամ ասում է Տիրոջը խնդրեցի, որ հանիել էլ չեմ դիմանում, ասեց իմ շնորհը որ քո մեջ կա, այսինքն զորությունը որ քո մեջ կա, դա բավական է որ դու հաղթահարես, այսինքն այդ ցավը։ Յուրաքանչյուր մարդ, եթե ինքը տկարություն, հիվանդությունն է, ինքը հոգևոր զորությամբ է, չէ, հաղթահարում։ Ինչքան էլ որ դու ցավ ունենաս, հուսահատված լինես, հուսալքված լինես, հանկարծ դու որոշում ես, չէ, պետք է մի քայլն էլ կատարեմ։ Ինչու որովհետև գիտես, որ առանց այս զորության, այս հոգևոր զորության չես կարող ֆիզիկական ցավը հաղթահարել, չես կարող քո հոգևոր ցավը հաղթահարել, չես կարող քո կորուստը, այդ կորուստի մեջ մխիթարությունը գտնել, այլ այդ զորությունը անհրաժեշտություն է յուրաքանչյուր մարդու մեջ։ Ինչպես որ ջուրը անհրաժեշտություն է խմելու համար, այնպես էլ մենք կարող ենք Հիսուս Քրիստոսով դա հաղթահարել։ Նա որ Հիսուսի հետ է, նա միշտ զորավոր է, սիրելիներ։ Օրինակ տեսեք, երբ որ մենք աղոթում ենք, չէ, ասենք Աստծուց ինչ ենք խնդրում, զորություն ենք, չէ, խնդրում, ինչի համար հաղթահարելու, պայքարելու, որտեվ հոգևոր կյանքն էլ ինքը պատերազմ է։ Որ պահին, որ քրիստոնյան հավատաց Հիսուս Քրիստոսին մկրտվեց, այդ պահից սկսած դժոխք իրեն պատերազմ է հաղթահարում, վերջ։ Ինքը իր ամբողջ մնացած կյանքը պիտի պատերազմի։ Դրա համար շատ հաճախ, երբ որ մարդիկ ասում են հոգևոր կյանք, ոգևորությամբ, այսպես սկսվում են, աղոթում են, միշտ պատարակ են գալիս, սուրբ գիրք են կարդում, մեկ էլ որոշակի ժամանակ հետո տեսնում ես չկա, դադարեց ամիսներով, գուցե տարիներով եկեղեցի չի մտնում, ինչու որտեվ հոգևոր պատերազմը պարտվեց։ Այդ ոգևորությունը անցավ, ինքը այլ բան է փնտրում, չի կարողանում, համբերություն չունի, չի կարողանում սпасել, կորցնում է մի անգամ։ Այսինքն ամբողջ բանն է, որ դու ջլատվես ու պարտվես։ Այսինքն այդ անտեսանելի պատերազմի մեջ չպիտի դու կարողանաս թուլություննալ։ Դրա համար ասում է զորացիր հրամայականով, որ հրամայական է սա քեզ համար եւ հրաման է, որ մենք պիտի զորանանք։ Երկրորդ ասում է Հիսուս Քրիստոսի շնորհով։ Ես ձեզ ասել եմ, որ շնորհը ինչ է, որ դա Աստծո ողորմությունն է, մեր սիրելիներ։ Դրա մեջ մտնում է գթությունը, ողորմությունը, մեր փրկությունը, ամեն բան, բայց ամենագլխավորը շնորհը Հիսուս Քրիստոսն է, որ պարգևած է մեզ։ Մենք մեղքի մեջ էինք, կորստյան մատնված, անտեսված, մոռացված, հալածված, Քրիստոս եկավ, զոհաբերվեց մեզ փրկելու համար։ Ուրեմն հոգևոր մարդը նաև պետք է իմանա, որ ինքը տկար է անձնապես։ Ես ինչքան էլ որ ֆիզիկապես ուժեղ լինեմ, ինչքան որ հոգևոր լինեմ, ես միայնակ եմ այս աշխարհում, եթե Հիսուս Քրիստոսն ինձ հետ չլինի։ Որ պայն որ դու հասկացար քո հոգևոր տկարությունը, Տերը պիտի գա կանգնի քեզ, բայց դրա հետ մեկտեղ դու պիտի նաև քո մեջ ձգտում ունենաս բարձրանալու։ Ես ձեզ պատմել եմ, որ մի օր մի վանականի, որ շատ աղոթասած էր, սրբակենցաղ կյանքով ապրում էր, հրեշտակը երևում է, ասում է, տղաս, քո աղոթքները տեղ են հասել եւ կուզես որ քո մարդկային բնությունը փոխենք, հոգեոր աստվածային զորություն տանք, հրեշտակների պես լինես, ասում է չէ, Տեր, թող ես մնամ իմ մարդկային բնության մեջ, բայց այնպես արա, որ երբ որ հանկարծ ընկնեմ, իմ մեջ բարձրանալու ցանկությունը չմարի, այսինքն ինչ էլ որ լինի իմ կյանքում, բարձրանալու իմ ցանկությունը չկորի, այսինքն մեր կյանքում ինչ էլ որ պատահի, ես չհուսահատվեմ, չհուսալքվեմ, հակառակը, միշտ ուզենամ բարձրանալ։ Տեսեք ինչ ասում, որովհետև Աստծո շնորհով փրկվածներ ենք հավատի միջոցով, եւ այս ձեզանից չէ, այլ պարգև է Աստծո, ոչ էլ ձեր գործերից է, որպեսզի ոչ ոք չպարծենա։ Տեսեք, սա ոչ մեր շնորհն է, ոչ մեր գործերի առաքինությունն է, սա Եփեսացիներին ուղղված նամակից է, այլ Աստծո շնորհն է մեզ, սիրելիներ, որտեղ
Մենք ամեն մեկս մենք շնորհով կարող ենք։ Իսկ Կողոսացին նամակի մեջ ասում է. «Արդ ինչպես որ ընդունեցիք Քրիստոս Հիսուսին, Տիրոջը, այնպես էլ ընթացեք նրանով արմատավորված եւ կառուցված նրա վրա, հաստատ մնալով հավատի մեջ, ինչպես որ ունեիք, որպիսի աճեք նրա մեջ գոհությամբ»։ Ու ինչպես որ արմատավորվեցիք, ինչպես որ կառուցվեցիք, այդպես էլ մնացեք, որպիսի աճ ունենաս։ Դրա համար, երբ որ մենք հավատում ենք, բայց մեր հավատքի կենտրոնը Հիսուս Քրիստոսը չէ, այլ մենք Հիսուսի հրաշքներն ենք փնտրում։ Ես այս հարցի մասին շատ եմ մտածել, այսինքն ինչու է շատ հաճախ մարդկանց կյանքի մեջ տարիներով աղոթում են փոփոխություն չեն գտնում, որովհետև մենք միշտ սովոր ենք հրաշքներ փնտրելու։ Այսօր ինչ կանի Աստված մեր կյանքում, այսօր ինչ կփոխի մեր կյանքում, այսօր ինչ կստանանք Աստծուց, բայց մենք մոռանում ենք, որ մենք իր հրաշքները չպիտի փնտրենք, մենք իրեն պիտի փնտրենք, իրեն պիտի հրավիրենք մեր կյանքի մեջ։ Երբ որ դու աղոթում ես ու աղոթքի մեջ Հիսուսի ձեռքերին ես նայում, թե ինչ ունի քեզ տալու, դու արդեն չես ստանալ, դու պիտի նայես իր սրտին, իր սիրտը պիտի բերես քո կյանքի մեջ, քո սիրտն էլ դնես իր ձեռքերի մեջ, որպեսզի նույնանաս։ Եվ սա Աստծո մեծագույն պարգևն է, շնորհն է, որ մենք կարողանանք զորանանք այս աշխարհի մեջ եւ այդ զորությամբ հաղթահարենք։ Եվ երկրորդ համարի մեջ արդեն շարունակում է ասելով. «Ինչ որ լսեցիր ինձանից բազում վկաներով, ավանդիր այն հավատարիմ մարդկանց, որ կարող լինեն ուրիշներին էլ ուսուցանել»։ Տեսեք, Պողոս առաքյալը գրեթե շուրջ 1 տարի Տիմոթեոս առաքյալին սովորեցրեց, փոխանցեց ամբողջ քրիստոնեական հավատքի ճշմարտությունը, վարդապետությունը, բոլոր կարևոր պատգամները։ Հիշում եք Տիմոթեոսը ոնց էր դարձել քրիստոնյա։ Իր մոր տատիկի օգնությամբ եւ Պողոս առաքյալին արդեն աշակերտելուց հետո դարձավ ամենահավատարիմ առաքյալներից, նվիրյալներից մեկը։ Տեսեք, 1 տարի սովորեցրեց, ուսուցանեց շատ մարդկանց ներկայությամբ։ Այսօր օրինակ հաճախ կարող եք լսել, որ ասում են ավետարանի մեջ շատ գաղտնիքներ կա, եկեք մեր մոտ, մենք կսովորեցնենք ձեզ։ Եվ մարդկանց տանում են եւ գցում են մոլորությունների մեջ։ Սուրբ գրքի մեջ որևէ գաղտնիք չկա, որևէ թաքնված բան չկա, սիրելիներ։ Պարզապես ով որ ուզում է ճշմարտություն իմանալ, ինքը նաև պիտի կարդա, ինքը պիտի սովորի։ Ոչ թե միայն սրա նրա մոտ գնա լսելու, օրինակ այսօր մարդիկ կան, որ տարբեր տեղեր են գնում, ինչ որ նոր բան լսելու, փնտրելու, ավելի զորավոր եկեղեցիներ են փնտրում։ Եթե այդպես անես, դու արդեն կորսված ես, որովհետև զորությունը Սուրբ գրքից բխող ճշմարտության մեջ է։ Դրա համար վկաների միջոցով, այսինքն տարբեր մարդկանց, ինչպես որ ես հիմա, չէ, մենք իրար հետ սերտողություն ենք անում, միասին լսում ենք այս ճշմարտությունը։ Եվ ասում է, ինչ որ լսեցիր ինձանից, հավատարիմ մարդկանց դու էլ սովորեց, որ սրանք էլ կարող լինեն ուրիշներին փոխանցեն այս ճշմարտությունը։ Այսինքն ինչքան կարևոր է քեզ տրվածը ճշմարտության փոխանցել, ոչ թե դու քո վրա մարդկային տկարությունով ինչ որ ավելացումներ անես, ինչպես հիշում եք Գաղատացի նամակի մեջ ասում է, անգամ հրեշտակները չեն կարող մեր քարոզած ավետարանից մի բառ փոխել։ Այսինքն այն ճշմարտությունը, որ Քրիստոսից լսված ու փոխանցված առաքյալներին, ինչու է եկեղեցին կոչվում առաքելական եւ ուղղափառ եկեղեցի։ Առաքյալների կողմից քարոզված, ուղղափառ հավատքով պահպանված, ինչպես որ Քրիստոսը սովորեցրել, մինչեւ այսօր 2000 տարի այս ճշմարտությունը պահում է։ Բայց սրա մեջ կարող են լինել մարդիկ, որ շեղվեն, հեռանան ճշմարտությունից, սխալ ուսմունքներ քարոզեն, օրինակ, ինչպես Արիոսը, չէ՞։ Ինքը քահանա էր Ալեքսանդրիա քաղաքում, բայց մի օր կանգնեց ասեց, որ Քրիստոսը Աստված չէ, Քրիստոսը մարդ է։ Մարիամն էլ Աստվածած ինչի մարդածին է, հետո Մակեդոն եկավ, հետո Նեստոր եկավ, որ Սուրբ Հոգին Աստված չէ։ Տեսեք, իրենք հոգևորականներ էին, բայց իրենց մարդկային տկարությունը այնքան ուժեղ գտնվեց, որ աստվածային ճշմարտության դեմ դուրս եկան եւ ստիպված եկեղեցին գումարեց տեզերական ժողով, Նիկեայի տեզերական ժողովը, որպեսզի հաստատի, որ Հայրը, Որդին, Սուրբ Հոգին հավասար են, մեծ ու փոքր չեն, հայրը եւ որդին իրար մեջ տարբերություն չկա, չի եղել մի ժամանակ կամ երբևէ որ որդին չլիներ, հայրը, որդին, Սուրբ Հոգին եղել են բոլոր ժամանակներում։ Դրա համար ասում է այս բանը փոխանցիր, որպեսզի այս մարդիկ էլ կարողանան ուրիշներին ներկայացնել։ Ինչ էր պետք սրա համար, որ այս մարդիկ լինեն, տեսեք, ամեն մարդ չէ որ իրավունք ունի Աստվածաշունչ քարոզելու։ Ուրեմն դրա համար մարդիկ պատրաստվում են երկար տարիներ, որ ընտրվում են, այս մարդիկ պետք է ընտրված լինեն, հավատարիմ լինեն եւ ընդունակ լինեն նաեւ փոխանցելու ուրիշներին Աստծո խոսքը, որpիսի քո մարդկային փառքը, հպարտությունը չհաղթի քեզ, որովհետեւ
մարդիկ երբ որ Սուրբ Գիրքը զգուշությամբ մոտենան, մարդկային տկարության, մարդկային գիտելիքներով մոտենան Սուրբ Գրքին, բազում սխալ ուսմունքների պատճառ պիտի դառնան ու շատ սխալ։ Տեսեք, ամեն օր այսօր աշխարհի մեջ խմբակներ են առաջանում։ Տարբեր տեսակի, ամեն մեկ իր ճշմարտությունն է քարոզում այս Սուրբ Գրքի վրա հիմնված։ Բայց դու պիտի նայես, ինչ են ասել առաքյալները, ինչ են ասել առաջին դարում, 5-րդ դարում, 7-րդ, այսինքն տեսնես որ նույն ուղղությունն է գալիս, ոչ մի բան փոխված չէ։ Դրա համար ասում է դու էլ կփոխանցես այն մարդկանց, ովքեր հավատարիմ են, նաև պիտի հասկանանք հուսալի են եւ իրենք էլ ընդունակ լինեն ուրիշներին փոխանցել։ Ուրեմն այս մարդիկ երկու կարևոր արդեն որակ պիտի ունենան, արդեն ասացի, պետք է լինեն հավատարիմ, այսինքն հուսալի նաև։ Տեսեք սիրելիներ, մարդկային կյանքի մեջ կա մի հատ մեղք, որ կոչվում է նախանձ։ Երբ որ որևէ մեկը որևէ ասպարեզում հաջողություն ունի, նույնիսկ իր ամենամոտ ընկերը բարեկամը կարող է նախանձից սկսել այս մարդուն քննադատել, փնովել, սուտ լուրեր տարածել։ Դրա համար նաև պետք է դու քո հավատքի մեջ հուսալի լինես։ Պատկերացնես, երբ որ դու հուսալի մեկից չգնաս սահմանը պահելու, ինչքան վտանգավոր կլինի, չէ՞, թիկունքիցդ էլ հարված կստանաս։ Դրա համար քրիստոնեական եկեղեցին 2000 տարի ավելի շատ ինքը պայքարել է այս կեղծավոր մարդկանց դեմ առնելու, քան բուն ավետարանը քարոզելու համար։ Մենք ավելի շատ ժամանակ ենք ծախսում ուրիշներին բացատրել, սա այսպես չէ, այսպես չէ, քան այդ սիրով մենք ապրում ենք, այդ ավետարանի կյանքը մենք ապրում ենք։ Դրա համար ասում է այսպիսի մարդկանց, ովքեր հավատարիմ են եւ վստահելի են, հուսալի են, նրանց սովորեցրու, ինչ որ ես փոխանցեց, ինչը որ Հիսուս արեց հարությունից 40 օր էր մինչեւ համբարձում, ամեն բան սովորեցրեց առաքյալներին, առաքյալները փոխին իրենց հաջորդներին, նրանք հետո եպիսկոպոսներին, երեսնիվ, այսպես մինչեւ 2000 տարի։ Եվ երկրորդ կարևորը արդեն ասում է նրանք, ովքեր որ մաքրամաքուր կյանքով են ապրում եւ ընդունակ են իրենք էլ ուրիշներին սովորեցնելու։ Ուրեմն ինչու է սա օրինակը բերում սիրելիներ, որտեղ շատ մարդիկ կան, որ միայն խոսքով կարող են շատ գեղեցիկ բաներ խոսել, բայց իրենց կյանքով չապրել։ Իսկ երբ որ դու քո քարոզածը քո կյանքով չես ապրում, արդեն մարդկանց համար կասկածելի է դառնում։ Մարդիկ չեն վստահում քո խոսքին։ Դրա համար Հիսուս գիտեր, որ հետագայում ինչեր պիտի լիներ, ասում է, ինչ որ ձեզ կասեն արեք, բայց իրենց արածները դուք չանեք։ Հիսուս նախապես ասել է, որ ինչ որ ձեզ կքարոզեն, լսեք, արեք, բայց իրենց արածները դուք չանեք, որտեղ դուք կտեսնեք մարդկանց տարիներ առաջ սովետական շրջանից Էջմիածնում մի քահանա ունեինք, այնպիսի քարոզներ էր խոսում, հուզվում էր։ Պահքի մասին այնպիսի բաներ կասեր, հետո կիշներ խորանից կգներ կսներ քյաբաբ ուտեր, որ ասեր տերար ինչ ես, ասում ես ինչ ասել եմ, դուք էդ արեք, հա, իմ արածները չանեք։ Հասկանում ես, այսինքն քեզի շատ գեղեցիկ մատուցում էր, բայց ինքը չէր ապրում այդ մատուցածը։ Իսկ երբ որ հավատացյալը տեսնում է իր հոգևորականը չի ապրում, ինքն էլ է սկսում նույն ձևով անել։ Դրա համար Հիսուսը գնում եք ծով ու ցամաք եք կտրում, որ մեկ հոգու դարձի բերեք, հետո ձեզանից ավելի վատ գեհենի կրակի բաժին եք դարձնում։ Ուրեմն դուք մի նայեք, թե քարոզիչը հոգևորական առաջնորդը ինչ սխալներ է գործում։ Դա իրենք պիտի պատասխան տան իրենց մեղքերի համար։ Բայց իրենք մեզ այդ մեղքերը չեն քարոզում, չէ՞, իրենք մեզ հակառակ ուրիշ բաներ են սովորեցնում։ Իրենց կյանքը, իրենց դատապարտությունն է։ Ուրեմն այս կերպ է, որ միայն ավետարանի առաքելական ուղղափառ մաքրամաքուր ճշմարտությունը այսպես փոխանցում է սերնդեսերունդ։ Այն ինչ որ ես անում եմ, ես նստում եմ, կարդում եմ, մեր հայրերը դարերի ընթացքում ինչ են ասել, որpեսզի ես ինձանից բաներ չհորինեմ։ Սխալ բան չասեմ, որ գայթակղության պատճառ չդառնամ, որովհետև այն ինչ որ մենք հիմա ասում ենք, դուք սովորեցիք, դուք էլ ձեր տանն եք խոսում, մեկ ուրիշին եք պատմում այս ճշմարտությունը, որ այս ճշմարտությունը փոխանցվի այնպիսին, ինչպիսին որ Քրիստոս մեզ փոխանցել է։ Ուրեմն Աստծո խոսքը արդեն ասացի, որ ամեն մարդ չէ, որ իրավունք ունի Աստծո խոսք խոսել, սիրելիներ։ Դարերի ընթացքում Սուրբ Գիրքը չէին տալիս հասարակ ժողովրդի ձեռքը։ Ժողովուրդը գնում էր եկեղեցի, քեշեք ձեր տատերն ու պապերը գրել կարդալ գրեթե չգիտեն, բայց Սուրբ Գիրքը անգիր գիտեն, որտեվ իրենց եկեղեցիները գնացել են ամեն Կիրակի պատարագի, Սուրբ Գրքի սերտողության, ինչպես մենք ենք անում, իրար հետ սովորել են եւ մարդկանց մեջ բանավոր անգիր փոխանցված էր այդ ամենը։ Եվ ովքեր հավատարիմ կմնան սուրբերի հայրապետների քարոզած ճշմարտին, նրանք կարող են բացել եւ Սուրբ Գրքի քարոզչություն անել։ Տեսեք, ամենավտանգավոր տեղը ինչ է, բոլորը ովքեր որոշում են Սուրբ Գիրք քարոզել, ինչ են ասում, երկնքի արքայությունը մոտեցել է, չէ՞։ Շուտ արեք, աշխարհի վերջն է, հեսա աշխարհը կործանվում է, շուտ արեք, եկեք, լսեք ճշմարտություններ։ Ինչ ասում Հիսուս։
եւ արքայության այս ավետարանը պիտի քարոզվի ամբողջ աշխարհում ի վկայություն բոլոր հեթանոսների եւ ապա պիտի գա աշխարհի վախճանը։ Այսինքն մինչեւ այս ավետարանը աշխարհի բոլոր անկյուններում, անկամ արգելված պետությունների մեջ, քաղաքների, գյուղերի մեջ մինչեւ չքարոզվի, աշխարհի վախճանը չի գալու։ Բոլոր մարդիկ, աշխարհի բոլոր ամենավերջին մարդը պիտի լսի Քրիստոսի ճշմարտության մասին, նոր, որ հետո հանկարծ չդատապարտի մարդը անհիմն։ Եվ Պողոս առաքյալն էլ ինչ է ասում Հռոմեացի նամակի մեջ, ասում է, ապա ուրեմն հավատքը լսելուց է զորանում, չէ՞։ Եվ ապա ինչ է լինում, լսվածն էլ Քրիստոսի խոսքից է։ Հավատքը լսելուց է զորանում, սիրելիներ։ Երբ որ դու լսում ես, այդ ժամանակ է հավատքը զորանում։ Երբ որ դու լսում ես, այդ ժամանակ ես հասկանում։ Շատ բաներ ես ինքս, երբ որ Սուրբ Գրքի սերտողությունը պատրաստում եմ, ինձ համար նոր բաներ եմ հայտնաբերում ինձ համար։ Որովհետև ժամանակի մեկը չեմ կարդացել կամ հետո կամաց հետո հասուն տարիքում այլ կերպ ես ընկալում արդեն քո կյանքի փորձառությամբ ուրիշ ձև ես արդեն տեսնում Հիսուսի պատմած ճշմարտությունը եւ սրանով մեր հավատքը օր-օրի զորանում է։ Երրորդ համարը, տեսեք ինչ հետարքիր բառ է այստեղ օգտագործում Պողոս առաքյալը։ Վշտակից եղիր Քրիստոս Հիսուսի տառապանքներին, որպես նրա բարի զինվորը։ Վշտակից եղիր, այսինքն ցավակից եղիր, նույն ցավը կրիր Հիսուս Քրիստոսի հետ, որպես նրա հավատարիմ եւ բարի զինվոր։ Հիսուսին, ով որ հավատարիմ զինվոր է, կարող է աշխարհի մեջ սիրված լինել։ Ոչ, ընդունված լինել, ոչ։ Հալածված պիտի լինի, ապրեք։ Ինչու, որովհետև Հիսուսին հավատարիմ զինվորը միշտ Հիսուսով է ապրում, ինքը տարբերվում է բոլոր մարդկանցից եւ երբեմն էլ այդ տարբերվող մարդը իբրև հայելի հանդիմանություն է դառնում մեղավոր մարդկանց համար եւ աշխարհը սկսում է այդ մարդուն չսիրել։ Հակառակը, ատել, չարախոսել, սուտ դուրեր տարածել։ Օրինակ, երբ որ քրիստոնեությունը սկսեց առաջին դարում տարածվել, ինչ ասես քրիստոնյաների մասին ստեր չէին խոսում, որ սրանք պոռնոպություն են անում, շնության մեղքի մեջ են, հավաքում իրար հետ կենակցում են, ամեն տեսակ պարակտիչ բան, նույնիսկ հիշում եք, որ Ներոնն էլ Ռոմը վառեց, ասեց քրիստոնյաները վառեցին, ուրեմն ամեն տեսակի սուտ, կեղծ լուրեր տարածում է քրիստոնյաների հանդեպ։ Ինչ է սա նշանակում, որ աշխարհի մարդիկ չեն սիրում Հիսուսին նախ եւ առաջ սիրում, եթե Հիսուսին սիրեն, մեզ էլ կսիրեն, եթե Հիսուսին ընդունեն, մեզ էլ կընդունեն։ Եվ ինչը նշանակում է, որ նրանք չեն կարող խաղաղ կյանք ունենալ, այսինքն քրիստոնյան, ով որ Հիսուսի զինվորն է, չի կարող խաղաղ կյանք ունենալ։ Անհնար է։ Մեր մասին պիտի ամեն օր սուտ խոսեն, բամբասեն, չարախոսեն, բայց մենք էլ պիտի ուրախանանք, որտեղ ասում է Երանի ձեզ, եթե ձեր մասին իմ անվան համար ամեն տեսակ սուտ պատմություններ պատմեն։ Ուրախացեք։ Ուրախանալու առիթ է, այսինքն ինչու է ասում վայ ձեզ, եթե բոլոր մարդիկ ձեր մասին լավը խոսեն։ Այսինքն նշանակի, որ մենք ամեն ինչ արել ենք մարդկանց սերը շահելու, կորցրել ենք Աստծո սերը, բայց երբ որ դու Աստծո սերն ես շահում, քեզ չի հետաքրքրում մարդիկ ինչ են խոսում, այլևս դա քո համար էհական չի, որովհետև դու գիտես ում հետ, ինչ ճանապարհ ես անցնում, ուր ես գնում եւ որն է քո կյանքի նպատակը, սիրելիներ։ Ուրեմն սա շատ կարեւոր է գիտակցել, որ բոլոր տեսակի դժվարություններ պիտի ունենա Քրիստոսին հավատացող մարդը։ Ուրեմն Քրիստոսին հավատարիմ զինվորի կյանքը ինչպիսին պիտի լինի, պայքարի, չէ, կյանք պիտի լինի, նեղության կյանք պիտի լինի, դժվարության կյանք, բայց վերջ ինչ պիտի լինի, հաղթական կյանք։ Դրա համար եկեղեցին ինչպիսին է երկնքում եւ երկրի վրա, հաղթանակած եկեղեցի եւ զինվորյալ եկեղեցի։ Մենք հիմա զինվորյալ եկեղեցին ենք, այսինքն մենք ամեն օր այս աշխարհի մեջ պայքարում ենք Քրիստոսի ավետարանի ճշմարտությունը պահելու համար։ Հաղթանակած եկեղեցին երկնքում է, որ նրանք, ովքեր ապրեցին ավետարանը, նահատակվեցին, ճկնեցին, սրբացան, երկնքում են։ Հաղթանակած եկեղեցի եւ զինվորյալ եկեղեցի։ Որտեղ այս դրվագը տեսանք ավետարանի մեջ, երբ որ Հիսուս պայծառակերպեց, ով հայտնվեցին, Մովսեսը եւ Եղիան։ Մովսեսը զինվորյալ եկեղեցին է, Եղիան հաղթանակած եկեղեցին։ Ապրեք։ Ուրեմն սա կարևոր է, որ գիտակցել, որ այս կյանքը պիտի ունենա, որ անպայման հաղթանակի սպասում, որտեղ եթե դու հաղթանակի զինվորը, որ գնում է պատերազմ, ինքը չի մտածում հաղթանակի մասին, ինքը պարտված է արդեն։ Մի օր պատերազմ է լինում մի երկրում, սիրելիներ, զորակոչ է լինում եւ քաղաքի երիտասարդությունը գնում են, հանկարծ տեսնում են, որ մի տղա է գալիս, կաղ է լինում։
Բոլորը սկսում են ծարսում են, ընկեր, դու ինչու ես գալիս պատերազմ, ասում, երբ որ հանկարծ նահանջի հրաման լինի, ո՞նց ես փախնելու, ասում, բայց ես չեմ գնում փախնելու, ես գնում եմ կանգնելու եւ կռվելու համար։ Երբ որ դու արդեն քո մտքի մեջ կա նահանջի մասին, դու արդեն պարտված ես։ Ուրեմն զինվորի կյանքը հաղթական ավարտին հասցնելն է իր գործը։ Այնպես էլ քրիստոնյայի կյանքն է, սիրելին։ Ինչպես պատերազմ գնացող զինվորը հաղթանակի մասին է մտածում, մենք էլ մեր հոգևոր պատերազմի մեջ ենք։ Մենք անտեսանելի պատերազմի մեջ ենք, չէ՞։ Պողոս առաքյալն ասում է մեր կռիվը պետությունների կամ չէ, այսինքն անտեսանելի զորությունների հետ։ Այսինքն սատանան անտեսան, օրինակի համար Պետրոս առաքյալը ոնց է ասում, սատանան մռնչացող առյուծի պես մեր շուրջը պտտվում է մեզ կուլ տալու համար, այսինքն մահով մեզ փնտրում է։ Երբ որ դու ձիգ ես կանգնած, ամեն օր պատրաստ ես կանգնած, ուշի ես, քո պահակակետը ամուրա կանգնած, ինքը կարող է գալ քեզ վնասել, չի կարող։ Դու իրեն կարող ես հեռու անել, մինչև որ Տիրոջ կամքով կգա մեր մահվան ժամը։ Եվ ուրեմն այս անտեսանելի պատերազմի, հոգևոր պատերազմի մեջ էլ մարդը պետք է զինվորի ճկոնությունը դրսևորի, զինվորի պես ինքը պատրաստ պիտի լինի հաղթական ամենամարտը ավարտելու համար։ Եվ անտեսանելի չարիքի դեմ պայքարը հաղթանակի համար պիտի լինի եւ ոչ թե գոյատևելու։ Սա էլ կարևոր բան է, սիրելիներ։ Տեսեք, թշնամին երբ որ հարձակվում է, առաջին բանը ինչ է անում, ինչն է վնասում։ Առաջինը քո պաշտպանական ամրությունները, չէ, դիրքերն են քանդում, երկրորդ ինչ են անում, քո կապն են կտրում, չէ։ Այսինքն կապն են, այսինքն երբ որ քո հավատքը քանդեցին, քո աղոթքը չկա, այսինքն աղոթքը կապն է երկնքի հետ, կապը կտրեցին, դու կարող ես հաղթանակ ունենալ, որովհետև կապի միջոցով ինչ անում կապավորը, թիկունքի հետ է, չէ, կապը պահում, որ թիկունքից միշտ օգնություն գա։ Աղոթքը միշտ երկնքից եկող զորությունն է, մենամարտող, կռվող, պայքարող հոգևոր կյանք ապրող քրիստոնյայի համար եւ զինվորի համար նաեւ, որպեսզի դու այդ հաղթական ավարտը ունենաս։ Եվ վերջապես զորացեք Տիրոջով եւ նրա զորություն կարողությամբ եւ Աստծո սպառազինությունը հագեք, որպեսզի կարողանաք ընդդիմանալ սատանայի հնարքներին։ Տեսեք ինչ ասում Պողոս առաքյալը, եւ սատանայի հնարքներին դիմանալ։ Հիսուս երբ որ հաղթեց սատանային փորձության ժամանակ, ինչ արեց սատանան։ Հիշում եք Ղուկասի ավետարանի մեջ ինչ է ասում։ Սատանան ինչ արեց։ Որոշակի ժամանակով հեռացավ։ Այսինքն գնաց նոր հնարքներ մոգոնելու, հնարելու, որ գա Քրիստոսին փորձ։ Օրինակ, երբ որ Հիսուս խաչված էր, մարդիկ գալիս են, ինչ էին ասում Հիսուսին։ Եթե Աստծո որդին ես, իջիր։ Դա մարդիկ չէին խոսում, դա սատանան էր մարդկանց շուրթերով խոսում։ Այսինքն նույնիսկ մինչև վերջին վայրկյանը խաչի վրա անգամ Հիսուսին փորձում էր հնարքներով։ Փարիսեցիները գալիս էին, ասում են օրինավոր է հարկ տալ կայսերին, թե չտալ։ Արժի կնոջը առանց պատճառի արձակել, բաժանվել, ընտանիքը, այսինքն ամեն տեսակ կեղծ տոտ հնարքներով փորձում են Հիսուսին քաշել, թե քաղաքական, թե մարդկային, թե հասարակական սխալ ընկալումների, որպեսզի Հիսուսին մեղադրեն, որ օրենքին է դեմ, պետության է դեմ։ Հիսուսին վերջում ինչ խաչեցին որպես իբրև ապստան, պետության դեմ է, ասում են, մեզ ասում է, որ կայսերին դեմ է։ Հիշում եք ինչ էին ասում։ Գնացին եղածին, որ Հիսուսը դեմ է կայսրությանը։ Բայց Հիսուս ոչ մի բառ կայսրության դեմ չէր, այլ հակառակ ասել կայսրինը տվեք կայսրին, Աստծունը տվեք Աստծուն։ Ուրեմն սրանք այնպիսի հնարքներ են, սիրելին, որ սատանան շատ հանգիստ կարող է մեզ քաշել այդ հնարքը, չիմանալով։ Եվ ինչն է օգտագործում սատանան մեր մարդկային տկարությունները։ Իմ թուլությունը նախանձ ունեմ, իմ նախանձն է օգտագործում։ Եսասիրություն եմ, եսասիրությունն է օգտագործում։ Արծաթասեր եմ, այդ դա է օգտագործում, ծույլ եմ, ծուլությունս է օգտագործում, ամեն տեսակ առիթ տվեցիր իրեն, ինքը մի անգամից պիտի քո զենքը քո դեմ օգտագործի քեզ կործանելու համար։ Եթե աշխարհը, տեսեք արդեն Հիսուսի խոսքը, եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Նախ ինձ է ատել, ինչ չի ընդունել։ Եթե այս աշխարհից լինեիք, աշխարհն արդեն որպես իրենը ձեզ սիրած կլիներ, բայց որովհետև այս աշխարհից չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհից, դրա համար աշխարհը ձեզ ատում է։ Ուրեմն աշխարհը ատում է։ Հիսուսին ատեց չէ աշխարհը։ Չսիրեց, որտեղ Հիսուս եկավ, ասեց, մինչև այսօր դու կեղծավորաբար եք ապրել։
Ցույց եք տվել, որ դուք իբրև հավատում եք, բայց այլ կյանքով եք ապրել։ Քարոզել եք, բայց ձեր քարոզածի հակառակն եք ապրել։ Փորձել եք կեղծավորաբար մարդկանց ողջուններն ընդունել, սիրալիր ժպտալ, ձեր աղոթներն անգամ երկարացրել եք ի ցույց մարդկանց, ոչ թե ձեր հոգու փրկության համար։ Գնացել եք սեղանների շուրջ ամենակարևոր աթոռին եք ուզել նստել, գողացել եք այրիներին բաժիկ ու հասանելիք ուտելիքն օգնություն։ Ամեն բան եւ աշխարհն հատեց։ Դրա համար երբ որ Պողոս Սարաքյալը գնում էր Դամասկոս, ում ձերբակալ էր քրիստոնյաներին, Հիսուսին չասեց, ինչու ես ինձ հալածում։ Չէ, ինչու ես ինձ հալածում։ Այսինքն հալածանքը մարդկանց Քրիստոսի էր վերագրում։ Դրա համար ասում եմ, եթե մեկին մի բաժակ ջուր տակ, իմացեք ինձ եք տվել։ Մեկին հագուստ տվեցիք, իմացեք ինձ եք տվել։ Դրա համար աշխարհը պիտի ատի, բայց մենք էլ պիտի կարողանանք մեր հավատքը, հավատարմությունը պահել Քրիստոսին։ Եվ ճշմարիտ զինվորը ինչ անում, սիրելիներ, միշտ պատրաստ է ինչ անել, ամենտեղ գնալու, չէ, ամեն հանձնարարություն կատարելու, այնպես էլ քրիստոնյան ինքը պատրաստ պիտի լինի զինվորի պես ամեն կերպ պահելու իր հոգևոր սահմանը։ Շատ հաճախ ես տեսնում եմ մարդիկ, որ աղանդավորներ, այսինքն օրինակ Եհովայի վկաներին իրենց տունն են թողում, որպեսզի ասում են դե մարդ են եկել են տան դուռը թակել են, կապ չունի իրանք մարդ են թե չէ։ Ինքը եկել է քո հավատքը գողանալու, քո ճշմարտությունը խեղաթյուրելու։ Այսինքն հիշում եք Հովհաննես Սարաքյանն ասում է անգամ դրանց բարև չտակ։ Նրանք ովքեր քո հավատքի մասին սուտ են խոսում, խաբում են քեզ, անգամ բարև չտաս այդպեսին։ Դուրս անիր քո տանից։ Այդ կեղծ հյուրասիրություն կամ երբեմն տեսնում ես մարդը փողոց է անցնում, մեկ էլ մեքենան արագ կանգնում է, որ այդ մարդուն տեղ տա, հետևից գալիս ու ջարդում է։ Պետք չի անիմաստ մարդասիրություն խաղալ։ Թող սպասի, անցնի։ Դու հետևից եկողին ես խանգարում արդեն։ Նույն բանը ամեն օր մեր կյանքի մեջ կատարում է, սիրելիներ։ Դրա համար ասում է Պողոս Սարաքյալը, որ վշտակից եղիր։ Ինչ է նաև սա նշանակում, որ մենք բաժնեկից պիտի լինենք։ Կորինթացիներին ամակի մեջ ասում է, ինչքան որ այս աշխարհի մեջ մասնակից են Քրիստոսի նեղություններին, գալիք փառքին էլ մասնակից պիտի լինենք։ Վշտակից լինել չի նշանակում այդ ցավը միայն ապրել, այսինքն ինչ որ Քրիստոսի հետ կատարվել է, քո հետ էլ պիտի կատարվի, բայց հանկարծ չտկարանաս, հանկարծ չթուլանաս, հանկարծ այդ ամենի մեջ չկորցնես քո հավատարմությունը, ինչ էլ որ լինի, քո հավատարմությունը պահի։ Հիմա այստեղից 4-5-6 համարների մեջ պիտի տեսնենք, թե Պողոս Սարաքյալը ինչ օրինակներ է ցույց տալիս արդեն զինվորը ոնց պիտի անի։ Տեսնենք 4-րդ համարը։ Ոչ ոք զինվոր դառնալով չի գրավի աշխարհիկ կյանքի գործերով, որպեսզի զորավարին հաճելի լինի։ Հասկացաք, այսինքն ով որ զինվոր է դառնում, գնում է զինվորական, ոնց պիտի հրամանատարի սերը շահի։ Իր զինվորական կարգապահությամբ, կանոնադրությունը պահելով, իր ամեն հրամանները կատարելով։ Եթե ոչ աշխարհիկ գործերով թե զբաղվի, կարող է գնահատականի արժանալ։ Ոչ։ Ուրեմն այնպես էլ քրիստոնյան։ Ուրեմն զինվորը պետք է միայն ինչ անի, զինվորությամբ զբաղվի, չէ՞։ Իր գործը սա է։ 2 տարի զինվոր ես, ուրեմն 2 տարի միայն զինվորությունը քեզ պիտի հետաքրքրի։ Ոչ մի քաղաքական, ոչ մի ինտերային, ոչ մի փողոցային կռի, վեճ, փոփոխություն քեզ չպիտի հետաքրքրի, որովհետև սա է քո կոչում այս 2 տարվա մեջ։ Չպետք է նաև զբաղվի կյանքի գործառնությունը, տարբեր տեսակ ինչ որ զբաղմունքներով։ Լինում է, չէ՞ որ ուզում են զորամասի շուտ հասնեն տունյաց փողոցում այդ հարց լուծեն գան։ Չի կարելի այդպեսի բան։ Զինվորը իր զինվորությունը պիտի անի։ Ուրեմն նաև այս օրինակով քրիստոնյան քրիստոնեությամբ պիտի զբաղվի։ Իր գործը քրիստոնեություն, այսինքն այստեղ նաև խոսքը հոգևոր առաջնորդի մասին է, հոգևորն ինքը չպիտի մտնի քաղաքական գործերի մեջ։ Իր գործը ավետարան քարոզելն է, Քրիստոսի սերը բերել յուրաքանչյուր մարդու։ Սա է քրիստոնյայի կոչումը այս կյանքի մեջ։ Զինվորը զինվոր լինելու համար ինչ պիտի անի, նաև պիտի մարզվի, չէ՞, ամեն օր։ Այսինքն եթե զինվորը չմարզվի, կարող է ուժը տեղը պահել։ Չի կարող։ Երկրորդ ինչ պիտի անի, կարգու կանոն պիտի պահի, չէ՞, կարգապահություն։ Այսինքն զինվորի կեցվածքն չէ, ձիգ, ամուր, զգաստ, իր քայլվածքից կեցված, դու սա զինվորական է։ Ուրախանում ես, որ այդպեսի մար։ Եվ վերջապես երրորդը հնազանդություն իր ղեկավարին։ Հիմա տեսենք այս ամենը հոգևոր մեջ ինչ է։ Ուրեմն քրիստոնյան պետք է նախ եւ առաջ Հիսուսին հաճելի լինի իր հոգևոր կյանքով։ Երբ որ դու միայն մկրտված ես, ոչ մի բան, եթե չունես նաև քրիստոնյայի քաջությունը։ Շատ հաճախ քրիստոնեությունը վախկոտների կրոն է ներկայացած, թուլամորթ մարդկանց կրոն։ Բայց քրիստոնեությունը թույլ մարդկանց հավատքը չէ, սիրելիներ։
Նրանք ովքեր խեղճի կրոն են ներկայացնում, սա, ուրեմն իրենք չեն հասկացել քրիստոնեության արժեքը։ Քրիստոս խեղճ էր։ Նույնիսկ Թագորն ասեց՝ «Այ աղվես»։ Երբ որ իրեն ապտակեցին, իր երեսը շուրջ չտվեց, ասեց՝ «Ինչու խփեցիր»։ Հարց տվեց՝ «Որ արդարությամբ խփեցիր իմ երեսին»։ Երբ որ գնաց խաչվելու լացեց, տկարացավ, այսինքն քաջության, որովհետև երբ որ մեկը գիտի ինքը ինչի համար է նահատակում, ինքը կվախենա, զինվորը որ կանգնած է սավունի կռվում է, ինքը վախենում է, ոչ։ Ուրեմն քաջի կրոն է սա, քաջի հավատք է սա եւ ապրված հավատք է սա։ Ուրեմն պետք է մարդը մկրտված լինելով հանդերձ նաև քաջություն ունենա։ Սա պայման է քրիստոնյայի, վախկոտ չլինել, այսինքն ճշմարտությունն ասելու մեջ, արդարությամբ ապրելու մեջ, սուտ խոսելու մեջ, չպետք է վախից սուտ խոսել։ Դենքան քաջն ես, ասես արել եմ կամ չեմ արել, այո կամ ոչ։ Դեռ ասես թող ձեր այոն լինի այո, ոչը ոչ, մնացածը չարից է։ Լավ ասես արել եմ, թե հավրած սուտ հորինես, այդ չարը արածը խափես, ծածկես, հետո բացահայտվի, թե այդ պահին լավ է։ Օրինակ մարդիկ կան, որ գերադասում են այս աշխարհում ամեն ինչ անում են իրենց մեղքերը թաքցնելու համար, բայց չեն մոռանում են, որ Աստծո մոտ չեն կարող թաքնվել այդ ամենը։ Այն հայտնի խոսք է, չի ասում է ես կաշբանը падգամավորեմ ու անկաշառեմ, ասում է ես էլ մարմնավաճառեմ ու կույս եմ։ Այդպես չի լինում, սիրելիներ։ Չես կարող այդպես ապրել։ Քաջություն պիտի ունենաս քո սխալը ընդունելու, նաև խոստովանելու, լավ է այստեղ պատիժդ կրես, քան հավիտենական կյանքում։ Տեսեք բանտարկյալը իր պատժի համար բազապարտված չէ, բանտ են նստել։ Ինքը իր պատիժը կրել է այս աշխարհի մեջ, ազատազրկվել է։ Ես մենք շատերը, ովքեր որ մենք մեր սխալի մեջ չենք պատժվել, եթե չխոստովանես, մաքրվես, այնտեղ պիտի պատիժը ստանաս։ Նա արդեն հավիտենական պատիժ է, սա ժամանակավոր։ Երկրորդ սիրելիներ, ինչպես որ զինվորը ինչ է անում, իր ծառայության մեջ կենտրոնացած է, չէ՞, այսինքն եթե զինվորը կռվի դաշտում մի պահ մտած իր ընտանիքի, իր սիրած աղջկա, նույն վայրկյանին կզոհվի։ Ինքը կենտրոնացած է իր ծառայության մեջ, այնպես էլ Քրիստոսը պետք է կենտրոնացած լինի իր հավատքի մեջ։ Ուղղակի պիտի ամեն բան թողնի, կենտրոնանա իր հավատքի վրա։ Երբ որ այսպես անես, դուք ոչ թե մարդկանց կծառայես, այլ Աստծուն։ Մարդը կարող է երկու տերերի ծառայել, իհարկե ոչ։ Իսկ երբ որ դու կենտրոնացած ես Քրիստոսի վրա, դու սկսում ես մարդկանց նաև ծառայել եւ տեսնես, որ մեկը սենց գալիս է հավատալու, օրինակը ձեզ բերել եմ, չէ՞, երկու վանականների հիշում եք, որ մեկը կար ժամանակում դարձավ առաջնորդ։ Հիշում եք, թե չեմ պատմել ձեզ։ Երկու ընկեր են լինում, պարզ վանականներ, մեկը շատ արագ դառնում է առաջնորդ, մյուսը մնում իր պարզ կենցաղի մեջ։ Բայց ամեն անգամ երբ որ նորը աշտոն էր ստանում, փոփոխում էր իր կյանքը եւ վերջում ընկերը ասում է վերցրեց գրեց, սիրելի ընկերոջս, հայր այսինչին, բոցավար Սարգսակին, Ջերմերանտ Աբեղային, Երախտամոր վարդապետին, Անդրամադիր եպիսկոպոսին, Շահամոր arczepiskopոսին եւ անաստված առաջնորդին։ Ուրեմն երբ որ դու կենտրոնացած չես փնտրում աստվածային հավիտենականը, դու մարդկային տկարությամբ քո նախնական անմեղությունը կորցնում ես եւ հավատացյալ մարդուց վերածվում ես գործիքի, դառնալով անհավատ եւ շատ-շատերին էլ պատճառ ես դառնում գայթակղության եւ կործանման։ Զինվորը ինչ է անում, սիրելիներ, հրաման է կատարում, չէ՞, առանց քննարկելու, այդպես է։ Եթե ինքը չի քննարկում, ասում են հրամանատարի հրամանները չեն քննարկում։ Եվ ինչու է այդպես, որովհետև հրամանատարը, օրինակ պատերազմը, ամբողջ պատերազմն է տեսնում, զինվորը իրեն տրված հանձնարարությունը, չէ՞, այսինքն եթե դու քո տրված հանձնարարությունը չկատարես, ինչ կանես, դու պատճառ կբառնաս կամ դուռ կբացես քո տիկնքում եղող դիրքերը վնասելու համար։ Մեծ կորուստներ կպատճառես։ Դրա համար ինչպես որ զինվորը հրաման է կատարում առանց քննարկելու, այնպես էլ քրիստոնյան պետք է հրամանը կատարի սուրբ գրքի։ Ինչպես ապրել, չգողանալ, չշնանալ, չսպանել, սուտ չխոսել, սուտ վկայություն չտալ, Տիրոջ օրը սուրբ պահել, Տիրոջից բացել աստվածներ չպաշտել, հորոտ ու մորոտ հարգել, սա 10 պատվիրաններ, դրանից բխող բոլոր պատվիրանները կատարես առանց քննարկելու եւ հրամանը կատարես, այդ ժամանակ դու ավետարանի կյանքը կհրավիրես քո կյանքի մեջ, դու ավետարանի կյանքով կապրես։ Եթե ոչ, ելի կփորձես ավետարանի կյանքը շրջանցել, այս աշխարհի կյանքով ապրել։ Աստված մեզ երբևէ ստիպել է, որ մենք իրեն հավատանք։
Ոչ։ Դուք այստեղ ստիպողաբար եք գալիս։ Ոչ։ Դա ձեր սիրո արտահայտությունն է, որ գալիս եք Տիրոջը տեսնելու ձեր սերը խոստովան։ Երբ որ որորը պարտավորված եկաք, ել չեք գա։ Որորը ես պարտավորված պատարակ մատուցեմ, ել չեմ կարող պատարակ մատուցել։ Չես կարող պարտավորված կամ պարտականությունից դրդված անել որևէ բան։ Կամ անում ես, կամ չես անում։ Կանում ես սիրով, կամ այլևս դադարում ես սիրո գործել եւ կորցնում ես քո ճշմարտությունը։ Մյուսը զինվորը ինչ է անում, սիրներ, անznազոհ է, չէ՞։ Իր կյանքը զոհաբերում է։ Հիսուսը ինչ է ասում, չկա ավելի մեծ սեր, քան այն սերը, երբ մեկ իր կյանքը զոհաբերում է։ Ուրեմն ինչ է անում զինվորը։ Իր կյանքը տալիս է ինչի համար։ Հաղթանակի համար, չէ՞, ինքը զոհվում է հաղթանակի համար։ Մենք հետո կգնահատենք, թե չենք, բայց զինվորը պատրաստ է անznազոհությամբ իր գործը կատարել։ Քրիստոնյան պետք է ինչ ան իր կյանքը դնի զոհասեղանի վրա, ինչ անելու։ Ոչ թե կռվելու, նահատակվելու, ունեցած է այդ զինվորի տվածը պահելու համար։ Քրիստոս ինքը զոհվեց մեզ համար, չէ՞, հաղթեց, այդ հաղթական զենքը ավետարանը տվեց մեր ձեռքը, որպեսզի մենք պահենք այդ հաղթանակը։ Ճիշտ է։ Երբ որ քո կյանքի մեջ դու հաղթում ես որևէ գործ, մեղք անգամ, երբ որ դու մի մեղք ունեք, մարդ կա օրինակ ինքը սուտ խոսելու մեղք ունի, չէ՞ իր մեջ, արմատավորված։ Եթե ինքը տարիներով պայքար այդ մեղքը հաղթի, բայց այդ հաղթական վիճակը չպահի, ասի վերջ, ես հաղթել եմ, էլ խնդիր չունեմ, չաղոթի դրա համար, որ նորից չընկնի այդ մեղքի մեջ, շատ շուտ նորից կընկնի այդ մեղքի մեջ։ Հիսուսի օրինակը հիշում եք, չէ՞, ասեց, որ մեկը դևը մեկի մեջից դուրս է գալիս, եւ մարդ իրեն մաքուր չի պահում, դևը գնում պտտվում գալիս է սրան գտնում է նորից եւ իրենից ավելի վատ ուրիշներին է բերում եւ այս մարդու վախճան ավելի վտանգավոր է լինում, չէ, ավելի մահացու է լինում։ Ուրեմն կյանքն էլ այդպես է։ Չպահեցիր քեզ տրված ավանդվածը, դրա համար ասում է ինչ որ լսեցիր, փոխանցիր հավատարիմ հուսալի մարդկանց, որ իրենք էլ ուրիշներին փոխանցեն։ Չպահեցիր այդ հաղթանակը, շատ կարճ ժամանակ հետո նորից պարտության կմատնվես։ Եվ վերջապես զինվորը ինչ է, հավատարիմ է, չէ, իր կոչումի զինվորը։ Ուրեմն մենք ենք, որ ապերախտ ենք, սիրելին է, որ Քրիստոսի բերած փրկությունը մենք ուրանում ենք, հավատարիմ չենք մնում։ Քանի անգամներ ենք մեզ խոստացել, որ այլ այս մեղքը չեմ գործել, վաղը ուրիշ մարդ եմ դառնալու, այս անգամ էլ եթե Աստվածների ես ոչ մի բան չեմ անում։ Բայց արել է Աստված, օգնել է մեզ, մենք նորից ընկել ենք այդ սխալ կենցաղի մեջ։ Տեսեք, ինչի համար է սա։ Զինվորը, որ հավատարիմ է, կարևոր մի բան կա։ Իրական դեպք է սա, ասեմ ձեզ։ Ուրեմն մի օր ինքնաթիռը, որ ակետից բկետ էր թռնում, գիտեք, օդի մեջ տատանվում են, չէ՞, ինքնաթիռը այսպես տատանվում է, մի վարդապետ էլ է լինում հոգեորական մեջ նստած, երբ որ օվկիանոսը անցնում է, սկսում է նույնիսկ այնքան սարսափում, որ սկսում է այսպես մարդիկ ասում են գոռել, լացել, բայց հանկարծ վարդապետը ինքն էլ անհանգստանում է արդեն, բայց մի պահ տեսնում է, որ մի 5 տարեկան աղջիկ նստած գիրք է կարդում, հեչ պետն էլ ինչ է կատարում ինքնաթիռի մեջ։ Երբ որ ամեն բան ասում է, խաղաղում է, մոտենում է, ասում է, աղջիկս ասում է, դու չվախեցար, բա ի՞նչն էր պատճառը, դու չեմ, ասում է, Հայր Սուրբ, ասում է, օդանավի, օդաչուն հայրիկս է։ Ինձ խոստացել, որ ինչ էր որ պատահի, չվախենաս, ես քեզ անվնաս տեղ եմ հասցնելու։ Հայրիկս է խոստացել։ Ուրեմն այնպես էլ երբ որ դու զինվոր ես, հրամանատարը Քրիստոսն է։ Ինքը քեզ խոստացել է հասցնել ակետից բկետը։ Ուրեմն ինչ էլ որ լինի, դու չպետք է վախենաս։ Այս մանկական մաքուր հավատքը պիտի ունենաս, որ քեզ Տերը խոստա։ Հիսուս ասել է, ես ձեզ հետ եմ ձեր կյանքի բոլոր օրերում, այսինքն չկա մեկ օր, որ Քրիստոս մեր կյանքի մեջ չլինի։ Չկա այդպիսի օր, ժամ, վայրկյան, ինքը միշտ մեզ հետ է։ Մենք այդ վստահությամբ պիտի առաջ գնանք, որպեսզի հաղթահարենք։ Հաջորդ 5-րդ համարը, եւ եթե մեկը մրցամարտիկ է, պսակ չի ստանա, եթե ըստ օրենքի չմարտնչի։ Հիմա երկրորդը բերում է մարզիկ է օրինակ, եթե մեկը մարզիկ է եւ օրենքով չմենամարտի, չի կարող չէ պսակին արժանալ։ Այսինքն օրինական բշամարտի մեջ կա իրենց օրենքները, չէ, ինչպես պիտի անես, բռնցքամարտի մեջ, ֆուտբոլի մեջ, այսինքն ամեն բան դու պիտի անես ըստ օրենքի կամ ըստ կանոնադրության, ինչպես որ կա, կեղծավորությամբ, կեղծիքով դու չես կարող հաղթանակ կորզել։ Ուրեմն ինչ է սա։ Մարզիկը մինչև մենամարտը ինչ անում երկար ժամանակ։
Օրինակ, երբ որ մեկը պրոֆեսիոնալ բոքսի մեջ օրինակ, եթե 3-4 ամիս մարզում է մինչև մնա, այսինքն լավ մարզավիճակ պիտի ձեռք բերի, չէ՞, եթե ամեն օր չմարզվի, իր մկանները կթուլանան, կտկարանա, մեկ էլ տեսնես միջոցառումներ, այնպես մարդիկ են հաղթում, որ չէր սպասում, չէ՞։ Օրինակ կան մարդիկ, որ արդեն հասել են парքի, դե արդեն sense գալիս են, մեր դեմը խաղ չկա, կհաղթենք, մեկ էլ հոպ, պարտվեց էս մարդը։ Ինչու՞ որովհետև կորցրեց զգոնությունը իրը։ Ինքը չմտածեց, որ իր դիմացի մարդը կարող է հաղթել։ Այնպես էլ հոգևոր կյանքի մեջ է սիրելին։ Երբ որ դու ամեն օր չմարզվես, քեզ չտրամադրես հաղթանակին, մրցագորգ դուրս գալուց առաջ արդեն կպարտվես։ Արդեն պարտված կարող ես մտնել։ Երբեմն ես նայում եմ, որ սպորտային հաղում, տեսնում եմ, sense վախեցած թուբան մտնում է ու հաղթում է, այն մեկ որ sense ինքնավստահ գալիս էր, պարտվում է։ Ինչու՞, որովհետև չի մարզվել, գիտի որ պիտի հաղթի։ Քրիստոնյան էլ երբ որ մտած որ ինքը մկրտված է, վերջ ինքը արդեն փրկված է, սա ամենամեծ ինքնախաբեությունն է։ Մկրտվածն էլ դեռ չի փրկված լինել, սրանք տարբեր բաներ են։ Եկեղեցի գալ, հաղորդություն ստանալ, սա դեռ ապաշխարություն չէ։ Մարդը պիտի ինքը գիտակցաբար հասկանա, ինքը ինչի համար է գնում այնտեղ։ Քրիստոնյան պետք է ուրեմն ինչ անի, ժամանակ տրամադրի եւ աշխատանք կատարի, որպեսզի կարողանա հաղթել։ Պիտի ժամանակ տրամադրես։ Առանց այդ ժամանակը տրամադրելու չես կարող։ Այն մարզիկը, որը կանոնների համաձայն չի մարզում, չի կարող, չէ՞, հաղթել։ Օրինակ, կան, չէ, արգելված հարվածներ սպորտի մեջ։ Եթե դու արգելված հարված արեցիր, քեզ կորակազրկեն։ Ուրեմն նաև կա արգելված մեղքեր, որ չպիտի գործես։ Գործեցիր, կզրկվես երկնքի արքայությունից։ Օրինակ, Հռոմեացի նամակը, որ կարդաք, ինչ է ասում, ովքեր չեն կարող մտնել երկնքի արքայության։ Մարդասպանները, արվամոլները, գողերը, պոռնիկները, շնան հստակ ասում է, չեն կարող մտնել երկնքի արքայություն։ Չեն մտնելու այս մարդիկ։ Հիմա ինչքան ուզում են այդ մարդիկ հավատան, բայց եթե այդ մեղքը շարունակում են գործել, իրենք չեն մտնելու երկնքի արքայություն։ Ուրեմն դու պիտի ամեն ինչ անես այդ մեղքից ձերբազատվելու, որպեսզի փրկվես։ Եվ տեսեք Կորինթացի նամակի մեջ ինչքան գեղեցիկ է նկարագրում Պողոս Սարաքյանցը, ով որ մրցում է, ամեն ինչում ժուշկալ է լինում։ Նրանք, որպեսզի կորնչելի պսակ առնեն, իսկ մենք անկորնչելի։ Այսինքն նրանք, ովքեր որ ուզում են դափնե պսակը, չէ, դափներով պսակ այն ժամանակ դափնիներ էին դնում, այսօրվա այդ մեդալները չկային, դափնիներն էին դնում, ասում են նրանք ժուշկալ են, այսինքն ինչ են անում ժուշկալություն ասելով, ինչ պիտի հասկանաս։ Գիտեք, մարզիկը ինքը իր օրակարգ ունի, ինչպես պիտի ուտի, քանի ժամ պիտի քնի, ինչպես պիտի մարզվի, օրվա մեջ քանի անգամ պիտի, եթե սրանք չանի, ինքը սրանք անում է ինչի համար, այդ մի հատ մեդալի համար այսօրվա, բայց ասում եմ մենք անում ենք անկորնչելի, այսինքն չկորչող պսակի համար։ Դրա համար Պողոս Սարաքյալը միտեղ ասում է, որ իմ բարի պատերազմը ավարտեցի, գնում եմ իմ պսակը ստանալու։ Ինչքան վստահ է, չէ, որ ինքը պսակ պիտի ստանա։ Իր պատերազմը այնքան ճիշտ է վարել, իր կյանքը այնքան ճիշտ է ապրել, ինքը վստահ է, որ գնում է պսակը ստանալու համար։ 6-րդ համարը եւ չարաչար աշխատող հողագործը նախ պետք է վայելի պտղից։ Եվ երրորդ օրինակը բերում է հողագործի, այգեգործին, այսինքն չարաչար աշխատող մարդ ասում է նախ ինքը պիտի վայելի, չէ, իր պտուղը։ Ինչու է սա սովորեցնում ես, սիրելիներ։ Ինչ է անում հողագործը։ Ինքը դժվար ճանապարհը չի անցնում։ Հողը փորում է, ցանում է, ջրում է, հնձում է, մշակում է եւ սպասում է մինչեւ պտուղը։ Օրինակ ծառը տնկում ես 2 տարի պիտի սպասես, չէ, որ պտուղ տա։ Այսինքն նաեւ համբերություն է սովորեցնում, համբերատար լինել քո հոգևոր կյանքի մեջ։ Եթե չհամբերեցիր, չես կարող։ Ուրեմն այնպես էլ հոգևոր կյանքի մեջ, եթե դու ծանր աշխատանքը չկատարես, չտքնես, դու չես կարող պտուղներ քաղել։ Իսկ երբ որ դու համբերում ես, քո կյանքի մեջ էլ ինչ ես բերում, համ ու հոտ ես, չէ՞ բերում։ Համբերությունը համ բերել է նշանակում, համ ու հոտ ես բերում քո կյանքի մեջ։ Մարդիկ այսօր շատ արագ են ամեն ինչ ուզում անել։ Հիշում եք ֆիլմը Մարդը կապուցն է փողոցից։ Բանը որ Անդրեյ Միրոնովը խաղում էր ֆիլմը, որ գնում են քաղաքի մեջ, ֆիլմ է ցույց տալիս են հարբեցողները, որ ամեն բան փոխվում է կյանքի մեջ։ Տեսել եք այդ ֆիլմը։ Հայտնի ֆիլմ է, տեսել եք։ Այնտեղ մի հետաքրքիր բան կա, ասում է, ես երեխա եմ ուզում։
ասում է դրա համար պետք է 9 ամիս, ասում է, չի ասում, այս ֆիլմի պես եմ ուզում մոնտաժ կտրել եւ կպցնել եւ շուտ ունենալ։ Այսինքն մարդիկ էլ մեր կյանքի մեջ այսպես են, իրանք որ մի օր աղոթում են, մտածում են վերջ, իրենք Աստծուն մեծ լավություն արեցին եւ այն տարիները բացը մեկ ակնթարթում փակվեց եւ իրենք պիտի ստանան այդ ամեն ինչը։ Հողագործի օրինակը հենց այնպես վերված չէ։ Ինչ անում հողագործը։ Ծնկե է իջնում իր հողի մեջ, քար, փուշ, ապակի կտոր, հավաքում է, մաքրում է, հատիկ մաքրում է։ Այնպես էլ հոգևոր կյանքը հատիկ պիտի քո հոգու անդաստանի մեջ եղած աղբը հանես, որպեսզի պտուղը ստանաս, տեսնես այն կանաչ մարգագետինը տեսնես, գեղեցիկ ծառը տեսնես, պտուղը տեսնես, ծաղիկից հոտ քաշես, որպեսզի քո պտուղն ունենաս, սիրելիներ։ Սրա համար է որ օրինակներ այս 3 վերում է Պողոս Արաքյալը ցույց տա թե ինչպես կարող է մարդը հաճ լինել Քրիստոսին, զինվորի, մարզիկի եւ հողագործի օրինակ։ Երեքն էլ մեր կյանքի մեջ տեսանել օրինակներ են։ Չարեցիր, չաշխատեցիր, եթե հողագործիր հողը չմշակի, ինչ կլինի։ Ինչ տեսակի խոտ ասես աճում է, չէ՞։ Գեղեցիկը այգին կարող է տգեղության վերել, ծառերը կարող են կեսը չորանալ, կեսը փչանալ, կեսը սպիտակել, տերևա թափել, պտուղներ ворթոտ լինի, որովհետեւ մշակող չկա։ Դրա համար պետք է մարդը ինչի մեջ որ կոչված է, կարողանա այդ ամենը ճշմարտությամբ պահել։ Եվ այսօրվա վերջին 7-րդ համարը իմացիր ինչ ասում եմ, թող Տերը քեզ իմաստություն տա ամեն ինչում։ Իմացիր ինչ ասում ես, ինքնես ինչ որ հիմա ես քեզ ասեցի, լավ իմացիր, ասում եմ թող ամեն ինչի մեջ քեզ Տերը իմաստություն տա։ Եթե Տերը մարդուն իմաստություն չտա, մարդը ինչ կանի։ Կարող է Աստծո խոսքը հասկանալ, չէ։ Ուրեմն գիտելիքն ու իմաստությունը խոսել ենք դրա մասին, տարբեր բաներ են սիրելիներ։ Գիտելիք այն է, որ դու ամեն օր կարդում ես, լսում ես, տեսնում ես, սովորում ես, բայց դա քեզ իմաստություն չի բերում։ Իմաստությունը միայն Աստծուց է գալիս։ Դրա համար մենք ամեն անգամ դասը սկսելուց ինչ ենք աղոթում։ Իմաստություն Հոր Հիսուս, այսինքն իմաստություն, սկիզբը, ակունքը Հիսուս Քրիստոս է։ Այս հոգևոր իմաստությունը եթե ունենաս, կարող ես Աստծո խոսքը հասկանալ։ Հիսուս ինքն է ինձ իմաստություն, որ գալիս է քո կյանքի մեջ։ Երբ որ Հիսուս կա քո կյանքի մեջ, դու կարող ես ամեն բան հասկանալ։ Կան այսօր մարդիկ, որ այսօր առավոտյան ամենապարզ օրինակ բերեմ, մի դպրոցական երեխա էր եկել, խոսում է իր նպատակներից, ասում ուզում եմ գնալ Ամերիկայում, չգիտեմ, ինչ համալսարանը սովորեմ, ասում եմ նպատակդ, ասում որ հետո շատ հարուստ լինեմ։ Ասում եթե դու հարստանալու համար ես սովորում, արդեն ցախողված ես։ Այսինքն այդ համալսարանը դեռ չունի դու հարուստ ես։ Տես օրինակ մարդուն եմ օրինացնում։ Այս մարդը կրթություն չունի, բայց Հայաստանի մեր հարուստ մարդկանցից մեկն է։ Այս մարդն էլ կրթություն ունի քո ասած տեղում, դրա մոտ հաշվապահ է աշխատում։ Ուրեմն նպատակդ քո սովորելու եթե հարստություն դիզելն է, պաշտոն ունեն, արդեն ցախողված ես քո կյանքի մեջ։ Հասկացա գիտելիք ինչ կարող է մարդն էլ։ Դու իմաստություն գալիս ես միայն Քրիստոսով։ Եվ Տիրոջ այս շնորհն է, որ պետք է որ Աստծո խոսքը մեզ հնարավորություն տա հասկանալու։ Օրինակ շատ մարդիկ կան հայրմերը դժվարությամբ, շատ ուսուցիչներ ունենք, հայրմերը չեն կարողանում սովորել։ Չեն կարողանում։ Չի ստացվում իրենց մոտ։ Ինչու՞, որովհետև իրենք դա գրափար լեզու են տեսնում։ Իրենք դա բանաստեղծություն են տեսնում։ Նարեկացին իբրև աղոթագիր չեն կարդում, այլ որպես բանաստեղծական չափածո, այսպես արցակ-ընթարցակ, այսպես բաներ։ Հնարավոր է, թե դու չունես այդ հոգը, բայց մարդ կա, որ գրել կարդալ չգիտի, ամբողջ պատարակը անգիր գիտի, սուրբ գիրքը անգիր գիտի։ Չի կարդացել, բայց լսելով անգիր սովորել է։ Բանտարկյալներ ունենք բանտում, այդ ջրով Աստվածաշունչը բառ առ բառ անգիր գիտեին։ Բառ առ բառ։ Որովհետև զղջումով ապաշխարությամբ կարդացել էին, Աստված իմաստություններ տվել, լուսավորվել էին Տիրոջ խոսքով։ Դրա համար Հիսուսը ինչ է ասում. ես այս աշխարհի իմաստուններին չընտրեցի, այլ պարզ ձկնորսներ, մաքսավոր, հասարակ մարդկանց ընտրեց առաքյալներ, որտեղ գան Տիրոջ իմաստությամբ լցված մարդկանց փոխանցենք։ Ուրեմն դու նաև պետք է Աստծո խոսքը քո կյանքի մեջ կիրառես Աստվածաշունչը, Սուրբ Գիրքը պիտի կարդաս քո կյանքի մեջ, որպեսզի իմաստություն գտնես։ Սա էլ շատ կարևոր աղբյուր է իմաստության համար։ Եվ եթե դու չկարդաս, քո գիտակցությունը չի փոխվի, եւ դու չես կարող հասկանալ քո շուրջ ինչ է կատարվում, սիրելիներ։
որպեսզի հասկանաս ինչ որ այս աշխարհում կատարվում է, դու պիտի Սուրբ Գրքի իմաստությունը հասկանաս։ Այստեղ ամեն բան գրված է։ Մարդիկ հավատան կամ չհավատան, Սուրբ Գիրքը ամեն օր փաստում է, ինչ որ գրած է, ինչ որ պիտի լինի, մարդիկ ամեն օր փաստում են այստեղի գրվածները։ Ինչե որ գա Տիրոջ ժամանակը։ Այսքան այսօրվա համար։ Ինչ է մեզ սովորեցրեց այսօր, որ նախ զինվորի կերպարանքը։ Զգաստ, ձիգ, կեցվածքով, միշտ զգոնություն պահելով, այդ նշանավոր քաղաքը Պոմպեյը, որ գիտեք, եկավ լավան ծածկեց, պեղումների ժամանակ ինչ հայտնաբերեցին այնտեղ, գիտեք, զինվորին նիզակը ձեռքին ձիգ կանգնած։ Այսինքն անգամ քաղաքը, որ կործանը լավան գալիս էր, զինվորը մնաց իր պահակակետում։ Ցույց տալու համար սա այս օրինակը, որ ինչ էլ այս աշխարհում լինի, փոթորիկներ, նեղություն, պատերազմ, դժվարություն, դու քո հավատքի սահմանը պիտի միշտ ամուր պահես։ Զիջեցիր սահմանդ, ուրեմն զիջելու ես ամեն ինչ։ Զիջեցիր այդ սահմանը, դու հետո չես կարողանալու պաշտպանել, նորից վերականգնել այդ սահմանը։ Զիջեցիր այդ սահմանը, դու քաջ հաղթողից դառնվել ես պարտվող ստրուկ։ Զիջեցիր այդ սահմանագիծը, կորցնել ես Քրիստոսին, հետո ամբողջ կյանք փնտրելու ես տարբեր Քրիստոսներս գտնելու, բայց ոչ ճշմարիտ Քրիստոսին։ Եվ ինչպես Հիսուս ասում է, շատ սուտ Քրիստոսներ կգան, եւ կգնան մարդիկ այդ Քրիստոսների հետևից։ Եվ գնում են մինչև այսօր։ Իսկ ճշմարիտ Քրիստոս ունենալու համար քո հավատքի սահմանը անզիջում պիտի պահես եւ երբեք չկորցնես։ Թող Տեր օրհնի բոլորիս եւ իր խաղաղության մեջ պահի։ Աստված պահապան սիրելի։